Պաղեստինյան Համաս շարժումն առավոտյան ազատ է արձակել 7, իսկ մի քանի ժամ անց մնացած 13 իսրայելցիներին, որոնք պատանդարվել էին 2023 թվականի հոկտեմբերի 7-ի հարձակման ժամանակ։ Արևմուտքի կողմից ահաբեկչական ճանաչված Համասը ԱՄՆ նախագահի խաղաղության ծրագրի առաջին փուլի համաձայն նաև Իսրայելին պետք է հանձնի 28 պատանդների դիերը, ինչի դիմաց Իսրայելը պետք է ազատ արձակի պաղեստինցի 250 դատապարտյալի եւ 1700 կալանավորի։ Բազմաթիվ քաղաքացիներ հավաքվել են Իսրայելի Ռեյմ ռազմաբազայի մոտ, որտեղ բերվում են պատանդները։ Հազարավոր մարդիկ էլ հավաքվել են Թել Ավիվի պատանդների հրապարակում տոնելու պատանդների ազատ արձակումը։ Այսօր ուրախ եմ, որովհետև նրանք տուն են վերադառնում, որովհետև այս արյունալի ողբերգական պատերազմը դադարել է, որովհետև սա նոր օր է, նոր օր այս տարածաշրջանի, աշխարհի համար։ Այսօրվան այնքան երկար եմ սպասել, 2 տարի։ Ես այստեղ եմ ողջ ընտանիքիս, կնոջս, դստերս, որդուս եւ հորս հետ։ Մենք գալիս ենք ամեն շաբաթ։ Մեզ համար շատ կարևոր է այստեղ լինելը։ Մենք շատ ուրախ ենք։ And today is a happy day. We've been fighting for so long. We've been advocating. Այնքան երկար ենք պայքարում, մասնակցում ենք հանրահավաքների, անում ենք ամեն ինչ, որ նրանց տուն բերենք։ Նրանք ասես մեր ընտանիքի անդամներ լինեն, նրանց չենք ճանաչում, չենք հանդիպել, բայց նրանք մեր եղբայրներն ու քույրերն են։ But we know them. They are our brothers and sisters. Գազայում նույնպես սպասում են բանտարկյալների եւ դատապարտյալների ազատ արձակմանը։ Վաղ առավոտյան մոտ 1 տասնյակ դիմակավորված եւ սևազգեստ զինված անձինք, ըստ երևույթին Համասի զինված թևի անդամներ, ժամանել են Գազայի Խան Յունիս քաղաքի Նասեր հիվանդանոց, որի բակում բեմահարթակ է կառուցվել, աթոռներ են դրվել վերադարձող պաղեստինցիներին դիմավորելու համար։ Այս ֆոնին Միացյալ Նահանգների նախագահն այսօր ժամանել է Իսրայել եւ ավելի ուշ ելույթ կունենա խորհրդարանում, որտեղ արդեն գրառում է արել հյուրերի մատյանում։ Ապա ԱՄՆ նախագահը կհանդիպի պատանդների ընտանիքների հետ, ինչից հետո կմեկնի Եգիպտոս, որտեղ կհամանախագահի խաղաղության գագաթնաժողովը, որի նպատակն է վերջ դնել Գազայի պատերազմին եւ կայունացնել իրավիճակը Մերձավոր Արևելքում։ Շարմ էլ-Շեյխում կայանալիք միջոցառմանը, որին կմասնակցի մոտ 20 երկրի առաջնորդ, այդ թվում Հայաստանի վարչապետը, կստորագրվի նաեւ փաստաթուղթ, որը կնշանավորի խաղաղության ծրագրի առաջին փուլի իրականացումը։ Մերձավոր Արևելք մեկնելուց առաջ ԱՄՆ նախագահն ասել է, որ Գազայում պատերազմն ավարտվել է, թեև Իսրայելն ու Համասը դեռ պետք է բանակցեն նրա 20 կետանոց համաձայնագրի հաջորդ փուլերի շուրջ։ Պատերազմն ավարտվել է, հասկանում եք, կարծում եմ հրադադարը կշարունակվի, շատ պատճառներ կան, թե ինչու այն կշարունակվի, կարծում եմ մարդիկ հոգնել են պատերազմից։ Թրամփը շեշտել է իր դերը այս համաձայնությանը հասնելու հարցում, ապա ասել, որ բոլորն են ուրախ դրա համար։ Բոլորը երջանիկ են, թե հրեաները, թե մուսուլմանները, թե արաբական երկրները, բոլորը պարում են փողոցներում, ասել է ԱՄՆ նախագահը, սակայն խուսափել է հետագա քայլերի մասին հարցերից, մասնավորապես թե ինչպես է ապահովելու Գազայի անվտանգությունն ու կառավարումը։ Խոսելով բազմազգ ուժի մասին, որը նրա 20 կետանոց ծրագրով պետք է ապահովի Գազայում անվտանգությունը, բայց դեռ համաձայնեցված չէ կողմերի միջև, Թրամփն ասել է, որ դա կլինի մեծ եւ ուժեղ զորամիավորում, ապա հավելել, որ հազիվ թե անհրաժեշտ լինի այն օգտագործել, քանզի մեջբերում է մարդիկ պետք է լավ պահեն իրենց, բոլորը գիտեն իրենց տեղը։ Համասը, որը Թրամփի ծրագրի հաջորդ փուլում պետք է զինաթափվի, նաև չմասնակցի Գազայի հետագա կառավարմանը, ուրբաթ հրադադարի ուժի մեջ մտնելուց հետո Գազայի որոշ հատվածներում ուժեր է տեղակայել անվտանգությունն ապահովելու համար։ Թրամփն ասել է, որ Համասը դա անում է իրենց թույլտվությամբ։